Բարի լույս սիրելիներս, երեխաներիս ճանապարել եմ դպրոց, իսկ հիմա ժամանակն է մեկ գավաթ սուրճ վայելելու։ Ու քանի որ ջունը եկել է, ես էլի բուրգերի գործով եմ։ Բերել եմ ես էլ փռան մաքուրա, ինքը ուղղակի մի հատ սս թարմանա ու տանեմ ես վերևինն է, երեխեքի սենյակի միջանցքինը։ Դա քրքիր է ջուն ու արև, համ ցուրտ է, համ տաք է, մարդեն որ գլուխ չես հանում ինչ եղանակ է, այն կողմը, այն հատան մուտքի կողմը ու ավտոտնակի լավ արևանդ է, երկար ժամանակ ամուսս հետ կանգնացել արևի տակ, համ խոսում եմ, համ գործ եմ անում էլի։ Ամուսուս ոտնա հետքերն է, ասնեմ ուրա տանում մի հատ գնացել է, մի հատ հետա եկել, պտտվել է տան կողքերով, ձնից հետո պտտվել է, ու ինձ սիրուն օրևա, հել մի հատ ես տեսարանին, ես թերթերի տեղնա, որ բերում դնում են, բակի, կողմից, հելը ինձ սիրունը, ստված իմ, ոնց որ ինչ-որ մեկը հատուկ առած լինի, ոնց կարաբնությունը սենց հրաշքներ գործի, ան հավանական ավակի։ Սարկայի հետ բարձասնում ենք վերև գորգը պրենք։ Ուրեմն, իհարկե ես նախատեսել եի այս միջանցքում, բայց որոշեցինք այստեղ անգելես ասավելի լավ աստեղ, որովհետև իրենք նստում են այստեղ այս հտակ հատվածում քարտային խաղեր են խաղում, ունոբան են խաղում երեխեքով, ու այստեղ ավելի հարմար է, սենց որոշեցի հենց այստեղ, բայց այնքան մեծ այս տարածքը ամեն ինչ էլ կլինի, սենց թողում են այստեղ։ Ջան, գալիս եմ ձակուկս, իջել ես, ես գալիս եմ, իջի գալիս եմ։ Սիրելիներս, այստեղ կոտլետներն եմ տապակում, երկու հատը հանել եմ օրդեն, կարտոֆիլի պյուրեն եմ պատրաստում, հանեմ անգելես փորձի տեսնի եփելա թե չէ, իսկ մի հատ անգելը կտրելի տեսնի եփելա թե չէ, անգելը, այսի մոնժոժ հա, անգելը, ասի վարպետն է էլի Կիևյան կոտլետների, Պտը դի է լատեսնեն կտենքս, բանիրը հու կարակով, տարի ախորժակ, իշլով խոստորդան, շինցի բարի ախորժակ, այդ ուր ես կնում, ուր ես կնում, գնենք Ֆրանկֆուրտ, գիտես ընդեղ ովը, Դավիթը ու Ռուբիկը, հա, մենք այսօր նորից գնում ենք, գնում ենք տեքորս տուն, այդ ինչ ես տանում, այդ ում ես տանում, հարցի գնում ենք, ալ, սաղին, լավ ես, կանգներ ենք ամուսինս բենզին լցնի, սարի կան պատրաստ, ինչպես միշտ, թագը գլխին, ակնոցներն աչկերին, պատրաստված գնում, որվը չենք առաքնուսին, որտը վերվը թագը, պա� Անգելս մնաց տունը դասերուն էր անելու, պարապելու։ Հալվի կթրչվես։
Ինչպես Զոյկան նշեց արդեն, Ռուբն ու Դավիթն են հյուրեկել, Ռուբիկը Ռուզանի եղբայրն է ու նաև իմ հոր եղբոր աղջկա Գալիայի ամուսինը, արդեն գիտեք, ահա այստեղ պատրաստ է, խորովածն է շարում, հետո կարտոֆիլն ենք շարելու, խոզի սալով, որը ամենահամեղ հատվածն է այս ամենի մեջ, ահա սիրելիներս կրակն էլ արդեն թեժացած, պատրաստ է խորովածի, տղաները դրսում խորովածն են անում, իսկ մենք էլ այդ ընթացքում սեղան ենք պատրաստում, ահա տեսեք, այստեղ օղին էլ իր տեղն է գտել ու ինչպես տղաներն ասում են, այն մի բաժակ օղիով մի կտոր խորովածը կրակի շուրջ, այդ ամենահամեղն է եւ անկրկնելին, ահա արդեն պատրաստ է, դե ինչ ժամանակն է սեղանները պատրաստելու, ինչպես տեսնում եք, Զոյկան ուրել գնում է իր ոճի մեջ, երաշտությունը միացրած, գետնին իր տեղերը պատրաստած, պարումը։ Ահա, պատրաստ է արդեն, այսօր համտեսում ենք, այսօր շուտ ենք համտեսել, վայելում ենք Ռուբի սարքած խորովածը այսօր, Գրիշի օջախում։ Այսի բանը։ Համեց։ Հացը կերանք վերջացրինք, Զոյկան այստեղ բժշկական գործիքները վերցրել եկել, բուժում է մեզ ու ինչպես մեր բոլոր հանդիպումներն է շարունակվում ու ավարտվում, այս անգամ եւս խաղ ենք խաղում ու այդպես է միշտ, երբ մենք հանդիպում ենք, հաց ենք ուտում վերջում անպայման հետաքրքիր զրույցի շուրջ, խաղ ենք խաղում ու այս անգամ խաղում ենք գուշակիր 7 վայրկյանում խաղը, որը շատ հետաքրքիր Քիրա ու շատ հաճելի։ Բարի լույս սիրելիներս, ինչպես տեսնում եք, մեզ մոտ դեռ սենց սենց ձմեռը։ Սենց սիրուն հեքիաթային, բայց շատ ցուրտ, գիշերը մինուս 11 էր այսօր։ Ոյ, լավ ես։ Ոյ, գնացինք տուն։ Վերջ, գնացինք։ Բարի լույս, դել տեսնեմ ինչ ունես, տեսնեմ։ Որտրուն դեն նշում, հոբելյարը նվերներա, չէ տալիս երեխեքին։ Չէ, ինքը բաժանել է բոլորին։ Որ ծնունդ ունի, իրանց պաշանել է, որ ծնունդ ունի։ Այդ կպոց տակ քինդը, սող բաժանել է։ Ուրեմն։ Գնա։ Ողջույն սիրելիներս։ Այ, այսօր 22-ն է հունվարի, կեսօրից հետո ժամը 4-ը ու հաց էի ուզում պատրաստել, այսինքն Զոյկաս վաֆլիներ էր ուզում, տեսա որ սառնանում, ձու չունենք, գնացի նկուղի պահեստային այդ մասը, որ ձու բերեմ ու տեսա որ այնտեղ էլ չունենք, այդ էլ մի բան չէ, որ մի քանի տեղ ես դնում ու չգիտես երբ է ինչը վերջանում, հետո ամուսնուս ասեցի, ասես դե լավ, արի միասին գնանք, համել հաստա դու ինչ-որ բաներ կունենաս գնելու, կհայթայթես մի բան էլի սենց, տենց հիմնական չեմ սիրում այս ժամի, սիրում եմ առավոտյան առևտուրանել եւ ամեն ինչ թարմ դրած է, բայց թե գնանք ու տեսանյութ եմ այսօր տեղադրել ու այն եւ այս տեսանյութի հատվածում եւ տեսանյութի մեկնաբանությունների հատվածում եւ մյուս տեսանյութերի ուզում եմ մի հատ ցես պատասխանել ամենաշատ տրվող հարցին ու ոչ միայն հարցին, մի հատ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն ջերմ խոսքերի, այդքան այդ 100%-անոց, այդ դրական այդ ջերմ խոսքերի համար, մեկնաբանությունների համար ու պատասխանել մի հատ ամենաշատ տրվող հարցին։ Աշխատելու եմ արդյոք թե ոչ, սիրելիներս, գիտեք, ես ինչքան եմ սիրում իմ մասնագիտությունը։ Ես կյանք չունեմ առանց իմ հիվանդների ու աշխատելու եմ, իհարկե աշխատելու եմ, կուզենայի հենց այսօրվանից էլ աշխատել։ Ուղղակի կան մի փոքր հարցեր, խնդիրներ չէ, ոչ մի խնդիր չկա, առողջապահության ոլորտում աշխատող մարդը այդպիսի օրենք կա, որ յուրաքանչյուր մարզում, վայրում, որտեղ էլ ուզի կարող է միանգամից անցնել աշխատանքի, եթե ունես համապատասխան դիպլոմ, ունես արդեն աշխատանքային փորձ եւ այսպես ասած լավ
Լավ, չգիտեմ, ինչա, լավ տվյալներ, դրական ռեզյումե, ասես ասած, համապատասխան, հա, ու ուղղակի կան մի փոքր հարցեր, որ ուզում եմ այդ ամեն ինչը լուծվի, նոր անցնեմ պետական աշխատանքի, հասկացակ արդեն, որ հիմա մի փոքր ասես պլաններ կա բիզնեսային առումով, այդ ամեն ինչ, երբ որ հունի մեջ ընկնի, արդեն ես կանցնեմ պետական աշխատանքի, ու էլի կան տարբերակներ, իհարկե ես Վիեննայում ովքեր չգիտեին, մի հատ ասեմ, ես Վիեննայում 7 ամիս աշխատել եմ պրիվատ այսպես փոքրիկ կլինիկայում, գրուպեն պրաքսիսում, որպես գաստրոսկոպիայի և կոլոսկոպիայի բուժքույր, օգնական բուժքույր, ու այստեղ էլ կուզենայի այդպես շարունակել, բայց կան, ուզում եմ այստեղ մի փոքր այս ընթացքում ես կպրպտեմ, կփորփրեմ, որտեղ ավելի հարմար, որովհետև չեմ ուզում էլի երկար ժամերով աշխատել, ուզում եմ ավելի կարճ ժամանակով աշխատել, ասենք 25 ժամ շաբաթական ամենաշատը, ամուսինս արդեն սպասում է, դրա համար կփնտրեմ ավելի այսպես տարբերակ, որ հնարավոր լինի ավելի քիչ աշխատել ու ավելի բարձր վաստակել, էդ էր, բայց աշխատելու եմ անպայման։ Վերջ, ճարթեն հասանք, սայլակ վերստան բիլա ենք եկել, գնացինք, սիրում տարանք կնել նաև, տեսել եք, որ շատ ունենք, ու ակիս ես պրված են, ստեղ ավելի ես հավակված պարմաները սիրում կլինի, մի ատել են դեղից ամուսին զասմա հետ գնակ, արնենք, ասի չէ մնա հետը, բերեմ ստեմ ակրի, մի կիչ հող թավվեց, սենց են կողմերում արդեն չէ, սենց սիրուն է, որ ինքը տեսանելի վայրում է։ Ուրեմն գնումներից վերադարձանք, այստեղ թարման հաց ենք գնել, սենց համով ամբողջական հացահատկի, այստեղ հավերա զաղջվել էր 25%, վերցրեցի, այս մածունները, ինքը այս մեկը շատ համեղա, շատ են, ամենը համեղ յոգուրտներից է, յոգուրտ ասելով մածունի նկատի ունեմ, 10% է իմ կարծիքով յուղայնությունը, ես սա գնում եմ որպես թթվասեր, իսկ սա որպես մածուն, բայց ինքը կրեմիկա շատ համեղա, ու ձու, եկել մի երկու պահացով այդ տարաթեմ նկուղ, ու այստեղ սենց թելերի այս բանը վերցրեցի, հիմա ասամ ինչի։ Ուրեմն հա ինչ էի ուզում ասել, թելերը տեսա որ Պենիում ստացել են կարի մեքենան ու իրեն վերաբերվող այսպիսի ակսեսուարները, ես փոքրից եմ սկսել, քանի որ շատ մեծ ցանկություն ունեմ լավ կարի մեքենա ունենալու ու դեռ վաղուց ունեի այդ ցանկությունը, բայց քանի որ այն տանը, Վիեննայի տանը հնարավորություն չկար այդպիսի մեծ տարածք, որ դնես մեքենան ու մնա, ու այստեղ ունեմ այդ հնարավորությունը ու ներքևում նույնիսկ այն հատվածը, որտեղ հարթուկն ա դրած, հարթուկի սեղանը, պահարանները լվացկատան հատվածում, չորանոցի, այսինքն հատվածում, նաև սեղան եմ առանձնացրել իրաթորով, որտեղ կդնեմ կարի մեքենան, ես այն մարդկանցից եմ, որ սիրում եմ փոքր-փոքր գնալ ու նոր մեծին, ասենք ոչ թե մեկը լսիք, ասի դե առաջինը կարի մեքենան առ, հետո թելերը ու մնացած բաները մանր-մունր բաներ են, ասենք թելերը 5 եվրո էր, բայց կարի մեքենան 140 եվրո էր, զինգեր շատ լավն էր, բայց ես այդպես չեմ, ես սիրում եմ, որ ես փոքր-փոքր-փոքր ունենալ, ասենք տեղը պատրաստել եմ, թելերը, ասեղները ունեմ, մեծ ասեղներ էլ ունեմ բանի համար, մեքենայի, մի խոսքով այդ ամեն ինչը ունեմ ու մնում է կարի մեքենան ձեռք բերել, հուսով եմ շուտով էտել կլինի, չնայած էս պահին դժվար, ամեն դեպքում հուսանք ու սպասենք, հավատով սպասենք, որ դա էլ կլինի, բայց շատ-շատ եմ ցանկանում ու երեխեքներ են շատ ուզում, իրենք էլ սեր ունեն, ասենք նստում են, ձեռքով կտրում են, կարում են, հիշում եմ փոքր տարիքից ես միշտ Էլենի ու Անգելինայի հետ իրենց տիկնիկների շորեր էինք կարում, բարբիների շորեր, ես էլ եմ սիրում էի, ձեռքով նույնիսկ ունեմ շորեր, հլ տեսնեմ, եթե գտնեմ, այստեղ կտեղադրեմ, որ շորիկներ էի կարել իմ ձեռքով ու առանց մեքենայի երեխեքի համար, դեռ փոքր էին Էլենս ու Անգելես, ամեն դեպքում սիրում եմ, սերը կա իմ մեջ,
Մայրս էլ է սովորել, տատիկս էր շատ կարում ու ես միշտ նստում էի, այն մեծ զինգերներից էր տատիկինս, նստում էի ու տատիկս սովորացրել էր ամեն ինչը, դե արդեն մանավանդ, որ տատիկներն էլ լավ չեն տեսնում, բալես կգաս մի հատ թելես ասեղը, թելում էի ու թողնում էր, կարում էինք, շատ բաներ էինք կարում ինքը, ու կտրտում էինք, կարում էինք, սովորացնում էր մի խոսքով, այնպեսա, որ գիտեմ, ու երեխեքներ են ձգտում, մենում է կարի մեքենան ունենալ, գնամ, հավաքեմ, տեսնեմ ինչ եմ պատրաստում երեխեքի համար, հետո նորից կհանդիպենք։ Ահա, խոսքս այս գեղեցիկ զգեստների մասին է, սպիտակը, շրջազգեստը և վերևամասը կարել է Էլենիս 5-ամյակին, որ հագներ, և այս կարմիրը անգելինային յուպչկայով, իսկ Էլենին էլ ընդհանուր կամբինիզոնն է։ Ուրեմն, որոշեցի պատրաստել, քանի որ երեկվանից բրինձ ունեմ պատրաստած, կպատրաստեմ հավի կրծքամիս առանձնացնեմ, կրծքամսով, սերուցքով ու սոխով կպատրաստեմ մի քիչ սոուսը երեխաների համար, որ բրինձի հետ ուտեն, իսկ մեկ էլ կպատրաստեմ ավելուկ, երեխաներն ավելուկ են շատ սիրում, բոլորս ենք սիրում, ամեն դեպքում համ ավելուկ կպատրաստեն, քան բրինձը սոուսով, իսկ մեր տանը աղմուկը, երբ եթե լսում եք տեսանյութերի մեջ, այդ բանակումն է, որ միշտ միացած է մեր տանը, բանակում հեռուստասերիալն է։ Ուրեմն կտրատել եմ, ջուրը լցրել եմ վրեն, հիմա մի հատ լավ լվանամ, հետո կգեռացնեմ, նորից կթափեմ, մի խոսքով, մի քանի փուլ անցնում ավելուկը, ինձնից էլ լավ երևի գիտեք, որ պետք է լավ լվանալ, չնայած որ այնպես է դառնության համար եմ անում, դե մաքրությունը համոզված եմ, որ մաքուր տեղից է հավաքված, ու դառնության, ահա, ուրեմն կարակի մեջ միսը, հավի միսը մի փոքր տապակում ենք, պետք չի, որ շատ չորանա, հետո ավելացնելու եմ կտրատած սոխը, այսինքն հիմա արդեն կարող եմ ավելացնել, ահա այսպես, երբ արդեն զգում եմ, որ սոխն է տապակվել, չեմ թողնում ես կարմրի, ավելացնում եմ համեմունքներ, ավելացնելու եմ սև պղպեղ, կարմիր պղպեղ, քրքում և սխտորի փոշի, ու աղ, աղը չմոռանանք, ահա համեմունքներն ավելացրել եմ, մի փոքր եգիպտացորեն եմ ավելացրել, ու հիմա ժամանակն է սերուցքը լցնելու, կրակը կամացացրել եմ, սերուցքներ ենք լցնում, խառնում եմ, վերանը փակում եմ, թողնում եմ մի քանի րոպե եփվի, ու վերջում ավելացնում եմ քերած պանիրը և անջատում, ու սոուսը պատրաստ է, այ հիմա արդեն պատրաստ է, հիշեցի, որ բրոկոլի էի փաշել գիշերը, այս էլ ավելացրի, տեսեք, հիմա նոր պանիրը կլցնեմ ու կանջատեմ, սիրելիներս արդեն պատրաստ է, այս անսոխ տարբերակն է, այս սոխով, իհարկե սոխառածը անում եմ իր ամեն համեմունքներով, սոխերը լցնում եմ, այսինքն յուղը, ձեթը ու այդ համեմունքներով այդ հատվածի մեջ ամուսնունս եմ տապակում, դե սոխով հատվածը մեզ եմ լցնում, քանի որ ինքը տապակացող չի ուտում, այսպես սիրելիներս։ Ածկերամ դուրս ենք եկել քայլելու, մի փոքր քայլենք, մինչև երեխեքը գան, լավ եղանակ ապակ, մենք տուն հասանք ու մեզ հանակ ընկալ է սպասվում պոչտայում, երկու հատ փաթեթ ունենք, գնանք անբաքսինգ անենք, գնացինք տուն։ Մեն հասանք տուն, ճիշտը որ ասեմ մոռացել եմ արդեն ինչ կա ներսում, որովհետև երեխեքներ են պատվերներ անում, ամուսինս էլ ու ես չեմ հիշում, հիմա բացենք, հա, այս արդեն հասկացանք, որ Անգելինայինն է, ոնց խորթ է, Անգելը պատվիրել է, սենց մատանին էր, Անգելինան հիմա տարվածա հելոքիթիով, չգիտեմ ինչի, ու սենց ամբողջը, իր սենյակը, իր ակսիսուարներ, ամեն ինչը հելոքիթի նշանովա, այստեղ խոթասներա պատվիրել, դրանք հիշում եմ, որ ծուց տվեց, ասմա սիրունա, շատ թեթև է,
Իհարկե ամենօրյա ինքն իր նայկերից չի հրաժարվում, ուղղակի սրանք էլ, իրոք լավն է։ Ահա, այստեղ ինչ են, այ Hello Kitty, էլի Hello Kitty ինչ որ բան էր, տիպեր, չգիտեմ ինչեր, վայոն գետ։ Այս սաներները, որը շատ լավն են, մի քանի հատ պատվիրել եմ, էլի պատվերներ ունեմ, դրանց մեջ էլ, տարբեր չափեր երեխեքի, ինքը շատ փափուկ է, ու այս սենց, որ ինքը ֆլեքսիբլ է, շատ հարմար է սաներվում, չի քաշում, չգիտեմ, ես գոհ եմ այս սաների, այս ծանոթը քարա դեմքը մերսելու, խնդրեմ, եվս մեկ Hello Kitty ցեպ անգելի համար, այս ասում եմ, չէ, իր պատվերներն է, այս ինչ հա, տեսնենք, այս էլ, էլի երևի իրենն է, սենց սիրուն, որակը լավն է, զարմանալի օրեն, հետաքրքիր որակ ունի, հաստորեն ես ամբողջ անգելին էր, ես նրա հետ ապատվիրել, սենց սպիտակ գույնի սպորտային տապատը, սենց տակը ձգվող, այսնենք ես մեկ միջա, այս էլ սենց տոպա, և այստեղի վերջինը, հա, այսպիսի գրպաններով կարչ ուդի, հենց կապիշունով, այս մեկ, որտեղ իմ համար ոչ մի բան չկար, հիմա տեսնեմ, հուսամ ես մյուսը իմը կլինի, նել դե հասկանալի ամբողջը տան հետ կապված, այս հա այս էլի քարից է, այս ուրեմն էլ է նսա հետո պատվիրել, այդ դեմքի մերսման քարը, տեսնեմ ես ինչ մոտոնիներա, այս կողմից է բացվում, չգիտեմ ինչա, բայց էլի սենց ինչ-որ մատանիա, այստեղ պատվիրել եմ վերևի համար, վերևի լվացարանների, խոհանոցի լվացարանների համար, որ ընտեղ ես այդքան չեմ օգտագործում, ուղակի, որ կպցնում ենք լվացանի մեջ խոհանոցի, ու այստեղ գուտկան դնենք, ուղակի, սպունգը մի հատ, որ ուրիշ աման չդնեմ ընդեղ, այդ հարմարա, իսկ սրանք շատ հավես բաներ է, պարանը բացեմ, սառնարանի համար, բայց ճարտված է եկել, տեսեք, ճարտված է եկել, ամեն դեպքում ինքը սենց սառնարանի համար, որ սենց հագնում է, ապակու վրա մեծանում, փոքրանում ու կարողանում ես մեջը միրգ բանջարեղեն շարել ու սենց դնել, որտեղ չզբաղացնի, ասա բանիննա, մենք տանը որ ունենք դայսնի համար, ֆենի համար այդ բանը, որ կպցնում ես պատին ու ֆենը կախես, այստեղ իր գլխիկները դնես, հանելուց էլ չէր կպնում, հիմա ես եմ պատվիրել, որ ամրացնենք երեխեքի բաղնիքում ֆենը դնելու համար, իսկ սա պատվիրել եմ ես մեր ներքևի խոհանոցի համար, այս ենց արդեն, էլի որ ամրացնում ես, ու այստեղ ինքը տակից, որ ջուրը դուրս կա, սպունգը այդպիսի բաները դնելու համար,
Սա մազեր է մերկելու, այս են իր ամբողջ ամեն ինչը, ամանը, խոզանակները, սանրերը, կամ մազերը ներկելու, կամ դիմակներ դնելու, այստեղ ինչ-որ ականջողեր էլի զարդերա, այս էլ այրեխեքինը, ատակը կեսը ներքևնա, մի խոսքով սենց, հա, գիտեի, որ էլի էի պատրել, էս սանրը, բայց մեծը, ավելի մեծ տեսակնա, էս պայուսակա, բայց ով ապատվիրել, հա, հա, կասմեցի չկայա, սենց, կասմեցի չկայա, ճանապարհորդական, ինքը շատ հարմարա, բաները, որ դնես, ինչ-որ տեղ գնալու համար, ամեն ինչը մի անգամից, ու սենց շատ հարմար փակվում է, քանի որ այստեղ երեխեքը շատ են գնում ճանապարհորդությունների մի քանի օրով, բան որ հարմար է, իրենք ամեն ինչը դնեն, իրենց ատամի հիգենայի պարագաներ, խնամքի պարագաներ, էս այդպես, էս, ուրեմն էլի դարակի մեջ ամրացնելու, բայց խոհանոցի դարակի մեջ ամրացնելու, էստեղից մտնում այսպես, ու որ բաժակները շարես, եթե խոհանոցը բարձրա, ինձ մոտ կա այդ բանը, որ կարող ու էստեղից կոֆեի բաժակները հիմնական հարմար կլինի, ամրացնելը, էս, էս էլ է նսա պատվիրել, իշքան հիշում եմ, այս էլ են ինսա, սենց սիրուն հավես որակա, բարակ, կիպ, սենց պլուս, այստեղ, արդեն տարեց երևում ա, որ անգելի պատվերը կլինի, սենց ատարա, ու այստեղ եվս մեկ Hello Kitty վզնոց, ու հա, այս էլ այմը, այս էլ դարակների մաղճակալի տակը մաղճելու, ինքը էլի սենց ծալվող, էլի սենց վլեկսիբլ ինքը բանա, ամրացնում ենք, մի վարկյան, սկողմից էր, մի խոսքով հեսա կամրացնեմ, ծույս կտամ, ամրացնում ենք ու այսպես, որ կարողանաս մծնել, ինքը բացումա, այս ավեն ամատնում ստեղ, մեծ անում փոքրանում, որ մծնես ու այսպես ինչ-որ տակերից մակրես բազմոցի տակ, կամ ինչ-որ արանքները, դարակների, մի խոսքով էլի շատ հարմար բանա։ Վերջ սիրելիները, սես էլ մեր ամբողջ պատվերները, ամբողջ երկու մեծ պատետը, հես քանը։ Սիլիկոնը, ստեղ չէ երևի։ Այս տակի սիլիկոնը, սես լավամուր ամրանումա, որ ամրացավ էլ չի ընգրում, հետո այս հակնում է ահա, այսպես, իհարկե բոլորը չի տեղավորվում, այստեղ սանրեր ենք դնում կամ բան, ամեն դեպքում այնտեղ ներքևը դրածա մնացած պարագաները, գլխիկները, այս ուղղակի նրանքա, որ իրենք միշտ օգտագործում են, սանրերը, չորացնողը եւ այս ուղիղ ֆենողը, սենց, հարմարա, շատ ու շատ ամուրա, այն տանինը սև էր, այս սպիտակ վերցրինք, որ ավելի հարմարա կաֆելի հետ սազում, սենց, գնացինք, տանենք ներքև են մյուսներն էլ կպցնենք, ուրեմն այկանք սենց ինչ-որ միտեղ ուզում եմ ամրացնել աստա, որ ուղակի կուկան դնեմ, երևի սկողմում ահարմար ավելի, սա մի հատ ամրացնենք, այստեղ դրել էի այս տարակոն, սա ամրացնեն, սենց, այսպես, ահա, ամրացրեցի,
Ես էլ դնում եմ ստա ու վերջ։ Հարմար է այն խոհանոցում, որը շատ չի օգտագործվում ու շատ բաներ չկա։ Կարող է այստեղ պատվիրել ինչ-որ մի բան դնել կամ գնել, ամեն դեպքում այսպես հարմար է, լավ է։ Ինչա տամուր։ Տանենք այն մյուս խոհանոցում են դնենք։ Ահա եկա ստեղ։ Գնանք այս մի խոհանոցում են դնենք։ Վերջ, ասել սենց, ուստամ ենց հանգստությունը, նստեմ մի փոքր, երեկ ջրել եմ, հիշում եք, որ տեղափոխության ժամանակ ջարդվել էր ես մի ճյուղը, սենց տնգել եմ, ինքը լավ ամուր կպել է, սկզբում չորացել էր, ուզում էի հանել, հետո տեսա, որ չէ, ինքը աճում է նորից, այստեղ էլ ուրիշ տեսակ երելի ջարդվել էր, այստեղ դրեցի, այդտենց թողել եմ, տեսնենք էլի։ Թուրտ ծաղիկներս էլ, այս մեկը տեսեք ես կողմերից ամբողջ բողբոջել, այս տներում այս տան մեջ առաջ անգամ ամանանում, այս տեղից ամբողբոջել, այն մյուս տանը ցույց չտվեց, այնի ամբողջ ովին բողբոջել էր։ Գնացինք այս ծառը սիրել է դնենք, լավ կզգաստը երևի, բայց որոշեց ամուսինս մի հատ էլ գնի ընտեղ դնի, ես երևի զոյկայի որ գնան վերցնելու մանկապարտեզից ժամանակը գնենք։ Ուրեմն այս մեկն էլ ներքևի խոհանոցում ամրացրի, բայց չգիտեմ դեռ այստեղ կթողեմ, թե կտանեմ կապույտ խոհանոց, որովհետև այստեղի համար ունեմ ու այստեղ այդքան շատ չեմ օգտագործում, որտեղ այստեղ կա մեքենա ման լվալու, այդքան շատ սպունգ բան չի օգտագործվում։ Վերջ, տեղավորեցինք եկանք, բայց սրանք սենց կթողնեմ, չգիտեմ, գան իրենք ճոկեն, իսկ սրա համար չգիտեմ ինչ պետք անեմ, իրոք չգիտեմ ինչ պետք արվի, կա ինչ-որ մեկը, որ թեմուից ինչ-որ բանա պատվիրել, փչացած աեղել կամ հետաղարկել, խնդրում եմ արձագանքեք, որովհետև մենք դեռ ոչ մի բան ետ չենք վերադարձրել, այնպես կամ բաներ, որ դուրերս չի եկել կամ լավը չի եղել ու պահել ենք, դրել ենք մի կողմ մնացել է, բայց հետ չենք տվել, տեսնենք, եթե կա ինչ-որ մեկը տասեք, ոնց են հետ տալիս, ինչ են անում, տեսնենք, իհարկե հարցը ինքը չի է, մեկ ու երկու եվրո էր, թե ինչ կան էր, հարցը դա չի, ուղղակի իմանանք, որ եթե ինչ-որ մի բանն էլ չլինի, ասենք մի քիչ ավելի արժեքավոր ապրանքները հետ ուղարկել, ասենք սրանք գիտեմ, որ թանկ էին ավելի, այս երկու պատվերներին իրար հետ կարծում եմ 100 եվրոից ավել ենք վճարել, մենակ Անգելինայինը 50 քանի եվրո Անգելինայի պատվերներն էր, որոնք զեղչված չէին, այսպես, ծաղիկներս դեռ սեն սիրում են, այսքանը սիրելիներս, Ալենս եկավ դասից, ողջույնար, ողջույն, ես էլ է քոնը, մնալեն է, որ գալիս է դասից, համվում է, լվացվում ու այստեղ նստում է դասանելու, նար գալիս ասեմ այն տղաջան, արի գոնե գնա, մեկ սեղանի մոտ նստի, կամ գնա երեխեքի մոտ գրա սեղան կա, այնտեղ նստի չէ, ինքը այստեղ ներքև դի նստի, դասեր անի, նոր գա հաց ուտի, չէ, հա դուրը բացվեց, դա էլ աչքի Սոյկանը, էլ տեսնեմ այն ո՞վ է, հելը դուրը բացի տեսնեմ ո՞վ է, այս դռնից այն կողմ ձայն չի գալիս, ձայնը մեկուսի չէ այս ամեն ինչը, հելը տեսնեմ, հայո, իմ սիրուն, մի արի ոտերը ո՞նց ես, դա գուհի, ջոն, կամ օգնեմ, կամ, ես տենց էլ ասեցի, որ չէ գնան առնի, ուղղակի համապատասխան աման ու ապսե էլ չունենք, այդ էլ պետք է գնենք, այդ էլ որ գնենք խանութ Բաուհաուսը երևի որտեղ է, իսրանից մինչ ես գնացի ծաղիկը ծառն եք նկարում, սուրճն էլ եղած, ուսերը
անհետացավ, բայց չէր թափվել։ Ուղղակի կամացի վրա է դրել, եռացել էր ու, բայց ոչինչ։ Այս անգամ էլ թող այսպես լինի։ Ահա, այս էլ անգելիս պատվերները, սենց ուշիկները, փուլովը, մայկեն, ցեփը, մատանիները չի դրել էլ։ Շնորհալ լինի։ Մերսի։ Փայլում է։ Լույսան ջոթը փայլում է։ Էդի իր մտության մեջ էլ թեքվի, գնալ է սև բանի վրա քայլի, այն վրա, այն։ Պատրաստում ենք Զորկայի վաֆլիները, խոսքս այս վաֆլիների մասին է, ուրեմն ինչ եմ բերել, աչկաչափով եմ անում, դուք արդեն գիտեք, ավելացնելու եմ ձու, կաթ, շաքարի փոշի, վանիլին, փոխեցուցիչ, հարելու եմ, կարակ եմ ավելացնելու մի 50 գրամ ու ալյուր, վերջ։ Վերջ խմորն արդեն պատրաստ է, կարող ենք, այստեղ էլ առաջին անգամվա համար մի փոքր այսպես ձեթ եմ արել, միացնենք տակինա ու սկսենք, այսպեսի խմորը ստացվել, մի արա բարես, կողքերի ալյուրը չեմ խառնում, որովհետև սկզբինները մի քիչ սենց անելու եմ, հետո նորից խնձոր եմ խառնելու, հետո ստվել ենս խնձորով ուզում։ Առաջինը հանեցինք արդեն, մի հատ Զոյկան տարել աչ, թողեց լավ կարմրի, սենց մի քիչ սպիտակոտ ա եղել, բայց դե կարևորը որ եփվել ա, արի վերցրու արևս, քեզ էլ բերեք ուրիկը, քեզը տարել է իրապերին, ապրես, համովան, ամշտին, քանի որ Էլենը շտապում ա, պետք ա բարձանա վերև, պարապում ա, որոշեցի են հատվածում անգնում իր համար սարքել, խնձոր եմ մաքրել կտրատը և դարչին եմ լցրել, հիմա լցնելուց եմպես կվերցնեմ, սինց այդ անգյունի վրա կխառնեմ միայն, որ չտարացվի եսկում, դարչինը խնդիր չի, ուղղակի խնձորը, որ չընգնի, միգուցե չգիտեմ էլի, որ տարբերվի ամեն դեպքում, բացենք տեսնենք, ոհ, ոնց են ուռել, բայց չէ, փակենք մի քիչ էլ եփի լավ, Այդան ուզում է հաջորդը այս կլորներով փորձենք, ես սրանք, ծույց ես տալիս։ Նայի, բչը։ Ասմը նայիք մեջը։ Այդ ես էլ բանն է, խնձորովնա, տեսեք ոնց եմ պկվել խնձորովները, ուրել պկվել են։ Հմովա։ Կանչումա, որ վաֆլիով տես, Անգելինա ջան։ Ահա սա խնձորով ու դարչինովն ա, ես էլ կիսաց տարբերակը, սենց ես խնձորն ա, շատ համեղ ա, ահա սա էլ կլորիկները, արդեն պարզաճ է, իրենք ինչի համարա, որ սենց չոպի կամրացնենք վրեն, թաթախենք շոկոլադի մեջ, փոքրիկ են կանֆետների մեջ, սենց տոնական, ինքսինց ամբողջը, լիքը, սիրելիներս վաֆլիները պատրաստեցի պրծա ու հիմա հանքային ջուր եմ ուզում սարքել ու քանի որ գիտեմ շատերդ գիտեք, բայց էլի հարցեր էին, հնչ էվի նոր միացողները, թե ինչ սարք ա այստեղ դրած, հիմա մի հատ ցույց տամ, այս իրա շիշնա, որ ջուր եմ լցրել ու տեսեք բարձրացնում ես ու այսպես ամրացնում ես, ամեն մեկը տարբեր մեխանիզմով աշխատում, ես կոնկրետ մերն եմ ցույց տալիս, այսպես ամրացնում ես ու հետո փակում ենք, իրա գազը այստեղ հետևն ա, տեսեք սևը ինչքան ահավորա մատնահետքերը, ես պատկասում, եթե ամբողջ կահույքը սև լիներ, սև լինի իր դժվարան է, մի խոսքով, լավ, այդ չի հարցը, հիմա փակում ենք, ես ուզում ենք շատ գազով, սեղմած պահում ենք, ելիներս, շնորհակալ եմ տ Իսկ ես էլ նստեմ, սուրճը սվայել եմ և ծանոթանամ թերթերում այս շաբաթվա նորություններին։ Կհանդիպենք։